Սիրելի հեռուստատողներ, վերադարձանք ուղիղ եթեր շարունակվում է Սրտանց, ողջունում ենք մեր բոլոր հեռուստատողներին Հայաստանի Հանրապետությունում և սահմաններից դուրս շատ կարևոր թեմայի մասին ենք խոսելու, հակիրճ ներկայացնեմ ցուցահանդես է լինելու արվեստը սահմանին խորագրով։ Ես մեկ անգամ ուզում ենք ձեր ուշադրությունը հրավիրել մեր սահմաններին, սահմանամերձ գոտիներին, որտեղ խնդիրները շատ ավելի շատ եւ լուրջ են, քան մենք կարող ենք պատկերացնել, քան մենք ունենք մեր առօրյայում։ Այս ցուցահանդեսը վաճառքը դառնալու է յուրատեսակ քաղաքացիական նախաձեռնություն գաղափարն արվեստագետներին է հաղթահարել անձնական սահմանները, հայացքն ուղղել կենտրոնից դուրս, օժանդակել մեր հայրենիքի սահմանը կյանքի գնով պահած եւ այսօր ծանր պայմաններով ապրող գյուղացիներին։ Ի դեպ, նրանք հենց այսօր հենց սահմանների, մեր գյուղերի ու սահմանների պահապաններն են։ Ստատիստիկ տվյալներ մինչ այդ ներկայացնենք, որպեսզի պատկերացնեք մոտավորապես ինչպիսի վիճակում է գտնվում այդ հատվածը, Տավուշը, Վազաշեն գյուղը, մասնավորապես 18 կիլոմետր սահման ունի Ադրբեջանի հետ, սեփական ուժերով ադրբեջանական տանկերը դուրս շպրտած համայնք է, 21 զոհ և 2 անհետ կորած, մանկապարտեզի ռմբակոծված շենք, լեռնապարի 3 կողմից հակառակորդի դիպուկահարներ, խաղաղության մշտական զոհեր, հուսալքություն 47% արտագաղթ, դրախտի ավերակներ, ահա այսպիսի պատկեր, մեր հյուրերն են մարդիկ, ովքեր մտահոգ են այս գյուղի և ընդհանրապես մեր սահմանների անվտանգությամբ, նկարիչ համադրող Սևան Նագաշյան, բարև ձեզ, նկարիչ Հովնան Սարգսյան, բարև ձեզ, և հայ ձմեր պապ, բարեգործական հիմնադրամի տնորեն Արմինե Պետրոսյան, բարև ձեզ. Կարևորության մասին նախագծի խոսքերն ավելորդ են, ես կխնդրեմ Արմինե հակիրճ ներկայացնեք, երբ է մեկնարկել և ընթացքը։ Շնորհակալ եմ հրավիրելու համար, նախապես ուզում եմ նաև ներողություն խնդրել, ձայնս կտրված է, ըստ էության ասելիքը իմը չէ, այլ գաղափարի հեղինակներինը, ընդամենը ես կփորձեմ, դուք հակիրճ ներկայացրեցիք իրավիճակը, ես կփորձեմ ընդգծել միջոցառման կարևորությունը, ինչպես պատահեց, որ հայ ձմեր պապ բարեգործական լրագրողական ի դեպ հիմնադրամը, որը հիմնականում ներկայացնում էր ընտանիքամետ պատմություններ, որոշեց կենտրոնանալ գյուղի համայնքի խնդիրների վրա, դարձյալ ընտանիքը բերեց այս գաղափարին, հենց այդ Վազաշեն գյուղում մենք մի ընտանիքի պատմություն ներկայացրեցինք, իսկ հայ ձմեր պապը աշխատում է մուլտիմեդիա ընդգրկումով, այսինքն մենք նկարահանում ենք փոքրիկ սոցիալական ֆիլմեր, հոդվածներ ենք զետեղում մեր կայքում և ֆոտոշարքեր, ըստ որում համագործակցում ենք տարբեր հեռուստաընկերությունների և թերթերի հետ, այսպես օրինակ այս տարվա մեր ֆիլմը մենք պատրաստել ենք Երկիր մեդիա հեռուստաընկերության հետ համատեղ աշխատանքով, դա նույնպես Երկիր մեդիայի բարեգործական ներդրումն է ի դեպ։ Այս ընտանիքին օգնելուց հետո բավարարվածության զգացում չունեցանք, հակառակ ավելի ու ավելի ծանրացող սրտով էինք մտածում այս գյուղի կենցաղի մասին, որովհետև դուք ինքներդ կտեսնեք, մենք տեսանյութ ունենք, թե ինչ դրախտային հովիտ է, պատահական չի, որ վերնագրել ենք դրախտի ավերակներ, այ պատկերացրեք, դուրս եք գալիս մի դրախտային հովիտ, որը 3 կողմից շրջապատած լեռնապարի վրա նստած են դիպուկահարները Ադրբեջանի, ֆանտաստիկ բերրի հող, անհավանականության աստիճանի, տեսեք, թոզի 2 բերք է հավաքում գյուղը, եթե հնարավոր է դա պատկերացնել, շատ մեծ քանակությամբ ուրեմն բերք են ստանցել անցյալ տարի, օրինակ Կարալոկի 1 ծառից 400 կիլոգրամ բերք, կամ 1 ծառից 1 ծառից 400 կիլոգրամ։ Գիտեք, տվյալները բնորոշում են, թե որքան բերի է հողը այնտեղ, բերի հող եւ 1650 հեկտար նախկինում հողատարածքից շատ տխուր մի թիվ պիտի հիմա ընդգծեմ, մի կարգ ցածր 0.3 մի կողմ մնացել է 165 հեկտարը, որովհետև դիրքային փոփոխություն է կատարվել 92-ին, Վազաշեն գյուղի անունը պայմանավորվում է նրանով, որ գյուղը խաղողի հրաշալի վազեր է ունեցել և հիանալի գինի են արտադրել, խաղողի վազերը մնացել են հակառակորդի ձեռքում, ավելին այդ հրաշալի դրախտային հովիտը հայտնվել է նշանառության ներքո, հիմա ինչ անել, ինչպես անել, որպեսզի այս արտագաղթի, այս ահագնացող աղետի դեմն առնել, մենք մշակեցինք համակողմանի օժանդակություն սահմանամերձ Վազաշենի ծրագիրը, որի մասին ֆիլմում ուրեմն կխոսվի, որը իր մեջ ներառում էր օրենսդրական փոփոխություններ, մեղվաբուծություն և երրորդ հատվածը չորանոցն է,
Այս հարցում էր, որ մեզ օժանդակության եկան նկարիչները։ Նկարիչների հետ կզրուցենք տեսանյութը դիտելուց հետո, բարեկամներ, եւ նաեւ կհիշեցնենք ցուցահանդեսի անցկացման վայրի ու ժամանակների ժամկետի մասին։ Դիտենք տեսանյութը, ավելի մանրամասն ծանոթանանք թեմային։ Վազաշենն Ադրբեջանի հետ 18 կիլոմետր ընդհանուր սահման ունի։ Վարելահողերի մեծ մասը մնացել է սահմանից այն կողմ կամ նշանառության տակ է։ Գյուղացիները դժվարանում են իրենց ապագան պատկերացնել Վազաշենում ու հարկադրաբար լքում են այն։ 370 ընտանիքից համայնքում մնացել է 200-ը։ Վազաշենցիները այլ սահմանամերձ գյուղերի բնակիչների նման օգնության կարիք ունեն գյուղում մնալու եւ այն շենացնելու համար։ Գյուղը հայտնի է բերի հողերով ու խաղողի հսկա այգիներով, որոնց գալի մասը պատերազմից հետո սահմանի հակառակ կողմում է մնացել։ Այսօր էլ 1500 հեկտար հողատարածք անմշակ է նշանառության դաշտում։ Վազաշենցու համար գյուղում ծանր պայմաններ են ու արտագաղթը 47% է։ Հայձմերպապը մշակել է համակողմանի աջակցություն սահմանապահ Վազաշենին ծրագիրը, որը նպատակ ունի ստեղծել կենսունակ եւ զարգացող համայնքի մոդել։ Ծրագրի իրականացման ուղղությամբ առաջին քայլը եղավ սահմանամերձ գյուղերում տարվող հարկային քաղաքականության վաղուց հասունացած օրենսդրական փոփոխությունների պահանջ ներկայացնելը։ Հիմնադրամը նամակով դիմեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Շուշան Պետրոսյանին, որն իր հերթին հարցը ներկայացրեց ազգային ժողովում։ 2013 թվականի մարտի 21-ին կառավարությունը հավանության արժանացրեց սահմանամերձ գյուղերում մարտական գործողությունների հետևանքով չօգտագործվող եւ հակառակորդի կողմից գնդակոծվող հողատարածքների համար հարկեր վճարող ֆիզիկական եւ իրավաբանական անձանց, ինչպես նաեւ ջրօգտագործողներին պետական աջակցություն ցուցաբերելու ծրագիրը։ Գյուղացիների տնտեսական վիճակը շտկելու, երեխաների համար առողջ սննդի աղբյուր հայթայթելու նպատակով քննարկվում էր փոխանցիկ անաստնապահության հնարավոր գաղափարը։ Դժբախտաբար ադրբեջանական դիպուկահարների նշանառության տակ ապրող Վազաշենը խաղաղ պայմաններում սեփական հողի վրա մեծ թվով մարդկային զոհեր է տվել հենց անասունների հետևից հեռահարության գոտին հատելու պատճառով։ Գաղափարը տվեց գյուղապետը. «Մեղու բաժանեք, մեղվին պլեն չի դեն տանիլ»։ Օրանջ հիմնադրամի աջակցությամբ մեկնարկել է ծրագրի նաև երկրորդ մասը։ 7 անապահով ընտանիք ստացել է 4-ական փեթակ։ Մեղվաբույծ Նորակ Հակոբյանը պարբերաբար այցելում է ընտանիքներին։ Ծրագիրը կյանքի կոչվեց Հայձմեր Պապի կամավոր Օրանջ Արմենիա կազմակերպության աշխատակից Միրան Բաբայանի հայտով։ Նա շահեց Օրանջ Արմենիա հիմնադրամի մեղր դրամաշնորը։ Շատ շնորհակալ ենք։ Դա շատ մեծ օգնություն էր մեր գյուղի համար։ Մեռա ցանկած գյուղը, էլի ճանճի յաշիկի նման, ոնց որ մերը սատկումա սկսում է հետաճել, ոնց որ թեթև մի քիչ պրախոտ տալ մարդուն ասեն ապրի, էլի։ Հայձմեր Պապ բարեգործական հիմնադրամի եւ Օրանջ Արմենիա կազմակերպության կամավորները նորից ուղևորվում են Տավուշի սահմանամերձ Վազաշեն գյուղ։ Գնում են հավաքելու իրենց աշխատանքի պտուղները՝ ուղիղ եւ փոխաբերական իմաստով։ Ամիսներ առաջ նրանք գյուղի 7 անապահով ընտանիքի 4-ական փեթակ էին բերել։ Հիմա եկել են մեղրաքամի։ Նորմալ տարի էր, վատ չէր։ Բերքատվությունը ոչ շատ գովել էր, ոչ շատ վատ էր։ Իրանց շատ շնորհակալ եմ։ Մեղվի տերենք դարել արդեն։ Կփորձեմ մի քիչ եղածից վաճառեմ, որտեղ այդքանը շատ ալնելում ես մեր ընտանիքի համար։ Կվճառեմ, կվճառեմ, բայց չեմ իմանում ով կլնի գնորդը։ Հիմնականում քաղաքից երևի։ Ամեն մի փեթակից նվազագույնը 10 կիլոգրամ մեղր է ստացվում։ Հիմնականում առանց աշխատանքի, բայց բազմաթիվ խնդիրներ ունեցող գյուղացիների համար սա մեծ օգնություն է։ Մեղվաբուծությունը համակողմանի աջակցություն սահմանամերձ Վազաշենին ծրագրի բաղադրիչներից մեկն է։ Նպատակը ստեղծել կենսունակ եւ զարգացող համայնքի մոդել, որպիսի գյուղացին ունենա արժանապատիվ աշխատանք ու շարունակի մնալ գյուղում։ Եվ զարգացել են ընտանիքները, եւ բավականին մարդիկ մեղր են ստացել, որ այսօր կվաճառեն եւ իրենց ձմեռվա պաշարները կստեղծեն ու կապրեն։ Հույսով են լցվում մարդիկ, որ կարելի է գյուղում եւս շարունակել ապրել։ Ծրագրի համաձայն 2 տարի անց այս ընտանիքները պարտավորվում են 4 փեթակ փոխանցել կարիքավոր այլ 7 ընտանիքի։ Մեղրը նրանց համար կարող է կայուն եկամուտ ապահովել, եթե լուծվի նաև իրացման խնդիրը։ Մեղվաբույծ Նորակ Հակոբյանն ամենայցելությանը իր հեղինակած գրքերը, դեղեր ու անհրաժեշտ պարագաներ է բերում։ Բերքից գոհ է, բայց ավելի լավ արդյունքների համար գյուղապետարանում հերթական դասախոսությունն է կազմակերպել։ Հենց քամի պրծակ, ռամկե կտրիկ, պրծակ մի էկորից, 3 օրից հետո դուք պետքա իմ խորհուրդն այդ ծրտեջքը թթուն օգտագործեք։ Կենտրոնանալ կենտրոնում ու մոռանալ սահմանի մարդկանց հոգսերը ու սահմանի մարդկանց մասին մի քիչ ապագայի վտանգներով լեցուն մոտեցումը հարցին։ Եթե կարող եմ ինչ-որ բանով օգտակար լինել իմ ներկայությամբ կամ չգիտեմ մենակ նրա համար, որ իրանք զգան, որ
իրանք սահմանին մենակ չեն կանգնած, իմ համար արդեն մեծ բան է։ Մեղվաբուծության արդյունքները գոհացնող են ու նախաձեռնողները մտածում են ծրագրի մյուս բաղադրիչներն իրականացնելու մասին. Վերանորոգել գյուղի ռմբակոծված մանկապարտեզը, ստեղծել ինտերնետով ապահովված համայնքային կենտրոն, որպիսի վազաշենցիներն իրենք կարողանան բարձրաձայնել իրենց խնդիրների մասին, կառուցել չորանոց, չիր արտադրել ու ապահովել դրա վաճառքը։ Ծրագրերն իրականացնելու համար հայց մեռպապը գործընկերներ է փնտրում։ Սահմանամերձ գյուղերին օգնելը իսկապես անհրաժեշտ է։ Սպյուրքը կամ որ հայ, որ մեծ է, որ կարող է օգնի, եթե գյուղացին սահմանամերձ գյուղերում ապահով կյանք չունի, կթոնի ինձ դուրս գա։ Եվ մեր սահմաններն են դատարկվել և ապահովել։ Մեր նպատակը նաև որ աշխատեն սահմանամերձ գյուղերին ինչքան կերպի ավել օգնություն հասցնեն և նմանաբան մանկապարտեզներին կաշխատենք մեր իմացածի չափով, այն մանկապարտեզները, որ սնունդի պակասի պատճառով կամ դրամի պատճառով ծնողները չեն կարողանում երեխաներին մանկապարտեզ ուղարկեն, դրանք լրացնեն։ Սահմանին ապրող մարդիկ իսկական զինվորներ են, ինչպես եւ հայոց բանակի հանդեպ ենք մենք ուշադիր, պետք է ուշադիր լինենք նաեւ հենց այդ զինվորների հանդեպ, մեր հայրենակիցների, ովքեր շահունակում են ապրել իրենց ծննդավայրերում։ Զրուցենք նկարիչների հետ, ովքեր ստեղծել են այս գաղափարը, ովքեր ծնել են գաղափարը եւ միացել են գաղափարը։ Այսքան օգնության հետ նաեւ այսպես հետաքրքիր տարբերակ եք գտել, ինչ տարբերակով եք պատրաստվում օգնել։ Ձեր նկարներն են ներկայացված, դրանք պիտի վաճառվեն։ Քանի նկարիչներ են լինելու, Սևան, խնդրեմ։ Ուրեմն 15 նկարիչներ են միացել։ Ցուցահանդեսը բարեգործական ցուցահանդես վաճառք է, այսինքն բարեգործական նշանակում է գոյացած գումարի մեծ մասը տրամադրվելու է հենց Վազաշեն գյուղի համար չորանոց առնելու այդ նպատակին, որը նախաձեռնել է Հայձը մեր պապ կազմակերպությունը։ Ուրեմն միացել են Հովնան Սարգսյանը, Արամ Հունանյանը, Արմեն Խոջյանը, Ռուդոլֆ Խարատյանը, Մուշեղ Մխիթարյանը, Արեկ Պետրոսյանը, Շոթա Ոսկանյանը, Լևոն Մինասյանը, Վրեջ Քասունին, Նանա Մինասյանը, Տիգրան Ասատրյանը, Հերիկնաս Գալստյանը, Նելի Շիշմանյանը, Զավեն Խաչիկյանը եւ ես, եւ նաեւ միացել է Արևիկ Պետրոսյանը։ Ուրեմն բոլորը շատ մեծ սիրով են միացել, որովհետեւ հասկանում են կարևորությունը սահմանում ապրող մեր հայրենակիցների, մի փոքր իրենց հոգսերի ու իրենց ապրելակերպին մի պահ միանալու այդ գաղափարը շատ կարևոր է մեզ համար, եւ մենք նպատակ ունենք նաեւ գնալ գյուղ, շփվել այդ մարդկանց հետ, նկարել իրենց, մի խոսքով յուրաքանչյուրը տրամադրել է մեկ նկար, մեկ աշխատանք, մի քանի նկար են տրամադրել, եւ դուք երևի անուններից արդեն հասկացաք, որ շատ լավ դեմքեր են միացել կայացած արվեստագետներ, իսկապես նպատակ ունենալով այդ գործին աջակցելու։ Մասնակից լինել այդ գործին, շնորհակալություն։ Այո, արվեստագետների այնտեղ գնալ գալն էլ շատ բան կարող է տալ, եւ երկկողմանի, մի կողմից ոգեշնչվում ես բնությունից, գեղեցիկ բնապատկերներ ես նկարում, մյուս կողմից նրանք զգում են, որ մենակ այդ շփումից է ինչ-որ բան ծնվում ներսում։ Եղել եք այնտեղ։ Հովդան, դուք եղել եք Վազաշենում եւ ինչպես միացաք դուք էլ։ Չեմ եղել, բայց երազում եմ լինել արդեն, ու անպայման ես գիտեմ, որ մենք կառնենք չորանոց, նկարները կվաճառվեն, ու հպարտեմ, որ մի բանով կարելի է օգնել այդ մարդկանց։ Ընդհանրապես որպես արվեստագետ, հա, ձեր աշխարհում փակված լինելով միևնույնն է, բայց ժամանակ առ ժամանակ հենց արվեստագետների ուսին է ծանրանում այնպիսի խնդիրներ, որոնք որ պետք է նաև մարդկանց այսպես կոչ անել, որ միանան ձեզ, ձեր ձայնը երևի ավելի լսելի է։ Ինչպես ձեզ մոտ ծնվեց այդ ցանկությունը մտածել սահմանների մասին ու մտածել կոնկրետ այս գյուղի մասին ու լինել աջակից։ Դե
քաղաքացի լինելը կարևոր է ավելի ու այդ դիրքորոշում մարդկային ուղղակի արվեստը առանց մարդկային ազնիվ զգացմունքների իմաստ չունի ինձ թվում է ու ես էլ մղում է մարդկային մղում է օգնել դիմացինին մեր երկրին որտեղ է իրականացվելու ցուցահանդեսը եւ երբ ցուցահանդեսը բացվել է արդեն ապրիլի 25-ին եւ լինելու էր մինչեւ ապրիլի մայիսի 23-ը բայց քանի որ շատ մեծ հետաքրքրություն է առաջացրել խնդրեցին ուրեմն պատկերասրահի տնօրենը խնդրեց եւ առաջարկեց երկարացնել մինչեւ հունիսի 5-ը բաց է ուրեմն Սպենդիարյան 5 այդ Թումանյանի շատ մոտ այդ ներսընկած մասն է որը հայ ոսկեդար կոչվող շենքում է պատկերասրահը ուրեմն հայ արտ օնլայն պատկերասրահն է Սպենդիարյան 5 հասցեով Սիրելի հեռուստադիտողներ մարդիկ ովքեր ունակ են եւ գնահատելու արվեստը եւ պատրաստ են աջակից լինելու կոնկրետ այս նախագծի շրջանակներում մարդկանց ովքեր դեռ մնացել են իրենց գյուղում, բայց պետք լուծումներ, տարբերակներ են հիմա գտնվել, որպեսզի նրանց պահել կապած իրենց տանը եւ հողին։ Նախ հայ ժամանակակից արվեստին կցանոթանա, կցանոթանալով լսելով անունները հասկացանք, որ բազմավոչ, չէ՞, ստեղծագործություններ են, այնտեղ գրեթե չկրկնվող եւ նաեւ լուսանկարներ են լինում։ Լուսանկար հասկացանք Կանդակ, Զավեն Խաչիկյան, գրաֆիկա, գեղանկար։ Այսինքն բացառիկ աշխատանքներ ձեռք բերելու հնարավորություն կունենաք, այդ ամենը կլինի ծերը եւ միևնույն ժամանակ այդ աշխատանք ամեն անգամ ձեր տանը կհիշեցնի, նաեւ ձեր հայրենիքի մասին, ձեր կատարած փոքրիկ քայլի մասին, փոքրիկ բայց շատ կարևոր քայլի մասին։ Սպենդիարյան 5 հասցեով անպայման գնացեք, ցուցահանդեսին մասնակցեք եւ եթե կունենաք հնարավորություն, նաեւ գնեք կամ ինչ-որ բանով օգնեք։ Միայն Վազաշենը չի այդ վիճակում, սահմանամերձ բոլոր գյուղերը այդ վիճակում են եւ եթե նույնիսկ գումար չունեք օգնելու, հավատացեք, ուղղակի գնացեք որևէ սահմանամերձ գյուղ, նրանք այնքան հյուրասեր են, կապ չունի դուք արյունակից եք թե բարեկամ, ձեզ կհրավիրեն, միանգամից հարազատ կդառնաք, դա շատ կարևոր է։ Այո, պատկերասրահից նաեւ ասել եմ, որ հնարավոր է նաեւ օնլայն առնել, սա էլ, ասենք, հեռավոր երկիրներից մեզ նայողների համար։ Այս մտնում են ուրեմն Hayart online պատկերասրահի կայքը, ոնց էր hayartonline.com։ Ահա։ Եվ այնտեղ նշված է, ոնց կարող են տարբերակները գնելու։ Գնել։ hayartonline.com։ Մեր ժամանակը սպառվեց, ուրախ ենք որևէ կերպ կամ տարբերակով օգտակար լինել այս գաղափարի իրականացմանը։ Ձեզ հաջողություն։ Շնորհակալություն։ Մենք կհանդիպենք վաղն առավոտյան։